national coach. Ինչ կան նախին այսպես ճեպած լուծվեց մեկին հաճախում նշելեք, որ ծերուց գործընկերները աշխատում են թողունակությունը մեծացնելու ուղղությամբ, լարսի թողունակությունը մոտավորապես երբ է սպասվում այդ աշխատանքների արդյունքը, եւ վերադառնալով լաստան ավելի թեմայի, իսկապես ստացվում է, որ հնարավոր կլինի այդ նախագիծը ի վերջո իրականություն դարձնել, որտեղ անկախ հետաձգումը եւ լուրջ խոչընդոտներ կան Ես նախկինում նշել էի, որ մեր արած աշխատանքի արդյունքում Ռուսաստանի դաշնության կառավարությունը որոշում է ընդունել վերին դարձի անցակետում երկրորդ մաքսազերծման զոնա բացել։ Այդ որոշումը հունիսի 20-ին է ընդունվել եւ հուլիսի 1-ից արդեն սկսել է աշխատել եւ դրա արդյունքում հուլիս ամսին մենք ունենք 10%-ով ավելի բարձր թողունակություն։ Այսինքն մասնակիորեն մեր ակնկալած արդյունքը բնականաբար դա չէր, մենք առնվազն 30%-ով ավելացում ենք անխատեսում կամ ակնկալում, բայց դա չեղավ եւ բնականաբար մենք պետք է շարունակենք աշխատանքը մեր գործընկերների հետ, որպեսզի հասնենք ի վերջո առանց հերթի բեռնապոխադրումների արդյունքին, հա, եւ այդ առումով կա, իսկ մյուս առումով մենք ուղղակի այլընտրանք չունենք լաստանավ չունենալու եւ պետք է շարունակաբար աշխատենք Հայաստանի լոգիստիկ կապվածությունը ոչ միայն հյուսիսում, այլ նաեւ արևելքում, արևմուտքում եւ հյուսիսում եւ հարավում լավացնելու ուղղությամբ եւ այդ առումով անընդհատ պետք է աշխատանքները շարունակենք։ Իսկ վերջի հարցը։ Այո, քիչ առաջ առավոտյանից իմ ժամանակ վարչապետը նշել, որ այդ Դե ի սկզբանե դա սովետական ժառանգությունն է, կարելի ասել, եւ երբ Հայաստանը դեռ այն ժամանակ տրադիցիոն կոնյակային երկիր էր, այսպես ասած, եւ զարգացել է խաղողագործությունը հենց այդ ուղությամբ, այժմ դուք տեսնում եք կա լուրջ աճ նաեւ գինեգործության մեջ, եւ այսօր գինեգործները ըստ էության իրենց արտադրությունը սահմանափակված է գինեմետ խաղողի այգիների չափով, հա, եւ մենք տեսնենք, որ այդ ընկերությունները այսօր կարիք ունեն ավելի շատ մթերմը, բայց չեն կարողանում, որովհետեւ անհրաժեշտ այգի չկա, իսկ խաղողի այգին էլ աճում է եւ վերկատարած 5 տարի հետո։ Այսինքն, եթե այսօր մենք խնդիր ունենք, առաջիկա 5 տարվա մեջ այդ խնդիրը ըստ երևույթին պահպանվելու է, եւ մենք այսօրվանից եւ այդ քայլեր ենք ձեռնարկում, որպեսզի այդպես երկար գծի վրա այդ խնդիրներից ազատվենք։ Պարոն Տիրոփյան, դուք եւ վերացական կողմը բեռնապոխադրումի վճարները ավելացրել եք, սա ինչպես է անհատական հաշտամունքների վրա եւ ձեր վերածվող այս հարցը արդյոք հնարավոր է, եւ խոսեցիք սուբսիդարորների մասին, ախնանացանալ հրախուսելու նպատակով, եթե տեղյակ եք Շիրակի մարզում, Արմավիրի մարզում որոշման դրի խնդիր կա եւ այս Առաջին հարցի վերաբերյալ ես արդեն բավականաչափ մանրամասն ասացի, ձեր կոնկրետ նշած հարցը մեր համար խնդրահարույց չէ, որովհետև ըստ էության տեղի ունեցել ինդեքսացիա, այսինքն մոտ 10 տարի է վրացական կողմը ճանապարհային վճարները չէր թանկացրել, եւ այսօր ուղղակի նախկին $115-ը վերահաշվարկին արել այսօրվա դրսով, եւ ընդհանուրը դա է տեղի ունեցել այսօրվա խնդիրների մեջ տրանզիտային վճարների այսպիսի աճը իրականում շատ փոքր խնդիր է, եւ մենք որոշակերպ չենք ուզում մեր օրակարգի մեջ այսպիսի ոչ այդքան կարևոր խնդիրներ ներառել, դրիվ հասկանալի է մեր գործընկերների շարժառիթները եւ ընդունելի մեր համար, կարծում եմ, որ մենք պետք է կենտրոնանանք այնպիսի խնդիրների վրա, որոնց պատճառով բեռնապոխադրողները կամ արտահանողները ունեն հազարավոր դոլարների պրոբլեմներ, ոչ թե մի քանի տասնյակ։ Որոշման ջրի մասով, գիտեք, այս հարցը այսպես էլի երկարամյա տասնամյակների խնդիր է, եւ մեկ օրվա մեջ դա չի լուծվում, այո, բայց մենք հիմա շատ մոտ ենք որոշման ջրի ռազմավարությունը ընդունելուն, ինչպես նաև
հասկային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարության գործընկերները արդեն շատ մոտ են մի քանի ջրամբարի շինարարության նախագծման աշխատանքների մրցույթները հայտարարելու։ Այսինքն կառավարությունը տարբեր ուղղություններով եւ բավական մասշտաբային այս խնդրի, որոքման ջրի խնդրի լուծման ճանապարհին է։ Շնորհակալություն։